Վերակենդանացման բաժանմունք տեղափոխված հիվանդները հիմնականում ծանր վիճակում են գտնվում։ Կյանքին սպառնացող վտանգը բժիշկներն այստեղ են փորձում կանխել։ Էրեբունի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում Գուգոն պառկած է արդեն 4 տարի։ Հիվանդասենյակ կամ տուն տեղափոխելն անհնար է։ Գուգոյի պարանոցը միացված է արհեստական շնչառության սարքին, որը մշտապես բժիշկների հսկողության տակ պետք է լինի։ Նա ի վիճակի է շարժել միայն գլուխը։ Պարանոցից ներքև Գուգոյի մարմինն անշարժ է եւ անզգայացած է 4 տարուց ի վեր։ Ավտովթարը, որը մարմնի ոչ մի մաս, ոչ մի օրգան չի վնասել ողն ուղեղից բացի, կտրուկ փոխել է Գուգոյի ճակատագիրն ու կենսակերպը։ Գուգոն երիտասարդ տարիներից Ռուսաստանում է ապրել, աշխատել, ընտանիք կազմել ու հանկարծ դժբախտ պատահար՝ ավտովթար։ Արդեն 5 տարի լրանում է, որովհետեւ է Չելաբինսկ օբլաստ, Մագնիտոգորսկ քաղաքում ապրելի 30 գիշերն եմ վթարի ենթարկվել։ Այնտեղ պոռկել եմ 4 ամիս, այնտեղ ինչ-որ արել եմ, հետո վիճակը ծանր են գնահատել իրանք, որ օպերացիա չի լինում Եվրոպայում, ոչ մի տեղում չի լինում։ Ռուսաստանում առաջին բուժօգնությունը ստանալուց հետո իր եւ ծնողների ցանկությամբ Գուգոյին մեծ դժվարությամբ տեղափոխել են Հայաստան։ Օդանավակայանները հանձն չեն առել պատասխանատվությունը։ Տղան միացված է եղել արհեստական շնչառության սարքին։ Ավտովթարից հետո իր մոտ կոտրվել է պարանոցի ողնաշարը պարանոցային հատվածում եւ դա բերել է ողնուղեղի վնասում եւ տետրապլեգիա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ տվյալ պահին Գուրգենը այդ կոտրվածքի կապակցությամբ տվյալ պահին ինքը չի կարող շարժի իր ձեռքերը, ոտքերը եւ անընդհատ միացրած է արհեստական շնչառության սարքին։ Այսինքն ինքնուրույն չի կարող շունչ քաշի։ Էրեբունի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքը Գուգոյի համար դարձել է տուն։ Այստեղ նա իր անկյունն ունի։ Դժբախտ հանգամանքի բերումով այդ անկյունը տուն է դարձել նաև հարազատների համար։ Շրջապատված հարազատներով, կնոջով, երեխաներով, ընկերներով ու բուժաշխատողներով։ Նա երբեք մենակ չի զգում իրեն։ 34 տարեկան է, երազանքներ եւ իղձեր ունի, բայց ամենամեծ բաղձանքը ինքնուրույն շնչելն է։ Ամենամեծ ցանկությունը որ լա շնչեմ նստեմ կոլասկի իմ երեխեքի ընտանիքի հետ եմ։ Նրա կարծիքով իր հետ պատահածը ճակատագրի խախ չէր, այլ իր սխալի արդյունք։ Գիշերով արագ վարել է մեքենան, հեռախոսն էլ ուշադրությունը շեղել է։ Եղածը եղած է, 4 տարուց ավելի Գուգոն, նրա հարազատներն ու բժիշկները պայքարում են կյանքի ամեն վայրկյանի համար։ Մի վայրկյան չենք հուսադրում մենք, մի վայրկյան մենք գուսները չենք կորցնում։ Կինն ու երեխաներն էլ հույսները չեն կտրում։ Ռուզաննան այսօրվա նման հիշում է։ Ավտովթարի գիշերը զգում էր, որ ամուսնու հետ վատ բան է եղել։ Երիտասարդ կնոջ միակ երազանքը դարձյալ Գուգոյի հետ է կապված։ Որ լավանա, գոյնը շնչի նստի կալյասկի հիվանդանոցից կդրվենք էթանք տուն։ Արհեստական շնչառության սարքին միացված Գուգոյին նաև զբոսանքի են տանում։ Նա շփվում է մյուս հիվանդների, բուժաշխատողների եւ այցելուների հետ։ Գուգոն Էրեբունի բժշկական կենտրոնում յուրային է, ընտանիքի անդամ։ Մենք շնորհակալ ենք ես վերակենդանացման բաժանմունքից, ծաղից, ավակ քրոջից բռնակցրա, բուժքույրերից ծաղել, ասենք իրանց աղբորտեղ արգում են, սիրում են։ Սաղով էլ ասենք բռնակցրած Անտարկեքից ծաղել, իրանց ասենք աղբորտեղ արգում են իմ Գուգոյից։ Գուգոյի ամեն երկրորդ բառը շնորհակալությունն է։ Շնորհակալություն կենտրոնի բժիշկներին, հարազատներին ու ընկերներին։ Մասնագիտական պարտականությունից բացի կա ավելի բարձր արժեք, որ անգնահատելի է ու անչափելի՝ մարդկային վերաբերմունքը։ Վերջերս Մայր Թերեզայի քույրերն էին եկել, չէ՞։ Գուգոն նենց, չգիտեմ, մենք բոլորս էինք շրջապատել քույրիկներին։ Բժշկությունը կապ չունի, դա մասնագիտություն է, բայց ներսը հավատքը կա։ Հա, բերել էինք
Գուգոնել, իր կարծեմ կուլոններ են տվել իրան, չէ, Մարիա Թերեզայի կուլոններից իրանք է շատ հուզվեցին, աղոթեցին, ասեցին, որ իրանց այդ աղոթների ժամանակ Գուգոյի անունը անպայման կտան, օգնի Մարիա Թերեզան, Գուրգենը պիտի լավանա, հրաշք կլինի ու ինքը կլավանա։ Ոչ մի բուժաշխատող հերթափոխը չի սկսում առանց Գուգոյին տեսնելու։ Անժելան եւ մյուս բուժքույրերը ծիծաղաշարժ դեպքեր էլ կարող են պատմել։ Գուգոն հարազատ մարդ է դարձել։ Գուգոյի հետ վերակենդանացման բաժանմունքում պարկած է եղել երջանկահիշատակ Մարկ Սաղաթելյանը։ Տպավորված իր բախտակցի կերպարից Մարկը նույնիսկ հոդված է գրել Գուգոյի մասին։ Ողնուղեղի վնասվածքով շնչառական լուրջ խնդրով այս դեպքը բացառիկ է։ Ապրիլի 30-ին կլռանա 5 տարին, ինչ Գուգոն անշարժ գանված է անկողնում։ Նա ապրելու իր մեծ ցանկությամբ մաքարում է ամեն բացվող օրվա համար։ Բացառիկ է նրանով, որ մեր ղեկավարությունը, իմ ղեկավարը պրոֆեսոր Կուշկյանը հանել է այս մարդու ցանկացած վճարները եւ դուք պետքա պատկերացնեք, որ 4 տարի է ինքը գտնվում է Երևանի բժշկական կենտրոնում, հիվանդանոցը բավականին լուրջ ծախսեր է արել, բայց այդ բոլորը մենք ուղղակի հասկանում ենք, որ այդ ընտանիքը չի կարողանա այդ ծախսերը հոգա, դրա համար մեր ղեկավարը այդ ծախսերը իրանց վրայից հանել է եւ մենք ամբողջը մեր կողմից ապահովում ենք նույնպես խնամքն էլ հետը։ Շատ կարևոր է, որ Գուգոյի ընտանիքն է իր կողքը, բացի բժիշկներից իր կինը, իր երեխեքը, իր հայրը, մայրը ամբողջ օրը ստեղ են լինում եւ իրան հոգեպես օգնում են եւ դա էլ կարող է մի մասը լինի, որ ինքը այսքան երկար ապրում է եւ մենք վստահ ենք, որ ինքը շատ երկար ապրել եւ ուզում ենք դա անենք։ Անցյալը հաճախ է այցելում նրան երազներում, իսկ օրվա մեջ բազմաթիվ անգամներ լուսանկարներում, ավելի ամրապնդելով հավատն Աստծո օգնության ու զարգացող բժշկության նկատմամբ։ Իր աշկ պետք է լինի, Աստծո աշկը։